Բարև ձեզ։ Համար կոմի հյուրն է, ինչպես ցույց են տալիս բազմաթիվ հարցումները, հայրենական հեռուստատեսության ամենասիրված եւ ամենահայտնի կատակերգու դերասան Հայկ Մարությանը։ Ողջույն Հայկ, շնորհակալություն, որ քնի դաշույն է, ամազեն է ծիմեր է տանիպել եւ սույն հարցազրույցը տալ։ Գնահատում ենք շատ, մերսի։ Շնորհակալություն հանդիպման համար, հրավերքի համար։ Ես արդեն պատկերացնում եմ, որ մարդիկ, ովքեր դիտում են մեր հաղորդումը և կադրում քեզ են տեսնում, արդեն մեխանիկորեն նախապես ժպտում են։ Ուզում եմ ասել, որ դուք ասացիք ամենահայտնի, ամենասիրված, ես կասեի սիրվածներից հայտնից մեկ, որտեղ ելի շատ սիրված և հայտնի դերասաններ կա և կատակերգականից ոչի մեջ, որոնց ես շատ սիրում եմ, սիրում եմ իրանց արած գործը, ամենայն դեպս ճիշտ չի լինի ասել, որ ամենասիրված եւ ամենահայտ։ Շատ ընդունվեց։ Գիտես, ժուռնալիստիկայի օրենքներից մեկը, թեպետ մենք ոչ մեկս է ժուռնալիստ չենք, բայց ամեն դեպքում հնչում ասենց, որ առաջի հարցը պետք է ամենադիպուկն ու կայծակնային լինի, ասենց հիշող էլի։ Ես չգիտեմ, հաջորդի ֆնջած հարցը ինչքանով այդպիսին կլինի, բայց փորձենք ամենայն դեպս։ Եվ այսպես ինչու՞ չես սիրում ինտերնետը դեռ։ Ամենաշատը երևի ժամանակի սղության պատճառով։ Ամենաշատը դա երկրորդ հորիզոնական ես բարձրացնում ապուշ հարցերը եւ երևի երրորդ հորիզոնական ես բարձրացնում նորից ժամանակի սղություն այս ընդ։ Մնացած արդեն ավելի բարձր դասն է։ Մենք կայքում ունենք ձայն բազմաց բաժին, որտեղ մարդիկ ուտում են իրենց հարցերն են տալիս հիմին, նախապես տեղեկացված լինելով, ես հիմա կընթերցեմ դրանք։ Ուրեմն ընդրված հարցերը։ Այո, բոլորը չէ։ Այո, եւ այսպես Նիկան հարցնում է, Հայկ, եթե 1 միլիոն դոլար փող ունենայիր, ինչի վրա կծածկեիր։ Ընդհանրապես երևի երկու եղանակ կա գումար ծախսելու, 1 միլիոն, եթե կոնկրետ 1 միլիոնի մասին խոսենք, դա կարելի է կամ ինչ-որ մի լավ գործի մեջ դնել, չի դեմ նկարել ֆիլմ, ինչ-որ, այսինքն իմ օրինակին գործի մեջ ես ինչ-որ մի ստեղծագործական մի բան անել։ Եվ երկրորդը ուղղակի ծախսել հանգստանալ։ Երկուսն էլ ասեմ հավասարազոր լավ տարբերակ։ Հենց կրոսեկանք այդ հարցին, Էլիկը հարցնում է, Հայկ ջան, ճանապարհորդել սիրում ես, որն է սիրածդ հանգստի վայր աշխարհում և հատկապես Հայաստանում, ինչպես ես հանգստդ կազմակերպում։ Ընդհանրապես շատ վաղուց, ճիշտ ասած, չեմ ճանապարհորդել հանգստանալու նպատակով, ավելի շատ ճանապարհորդել ենք, երբ որ ամերիկայի միջով գործունեությունն է եղել, այդպես, բայց ճանապարհորդել շատ եմ սիրում, բնականաբար, և շատ կուզենայի ճանապարհորդել հենց հանգստանալու նպատակով, որովհետև երբ որ մենք գնում ենք, ինչ-որ մի համերգ է լինում, ավելի շատ զբաղված ես լինում և ուղիղը դեռ զբաղված լինում այդ համերգով, և շատ հաճախ շատ գեղեցիկ, չգիտեմ, ինչ ասեմ, միջավայր, մարդկանց չես նկատում ուղղակի նրա պատճառով, որ հետ չի ուզում իրենց նկատի, որովհետև անդրադ մտածում է գործի մասին։ Այնպես որ չգիտեմ, իհարկե սիրում եմ, շատ եմ սիրում։ Իսկ Հայաստանում սիրված վայրն ես։ Հայաստանում, որ միշտ աշխատում եմ, որ ճիշտ ասած, համարյա թե չգիտեմ, սիրած վայրը, այնպես որ հանգստանամ, երևի Դիլիջանն է։ Երևի Դիլիջանն է, ասեմ ինչու, որովհետև այնտեղ շատ մեղմ է, կլիման շատ մեղմ է, այնտեղ կա թեթև խոնավություն, բայց այնքան չէ, որ քեզ դա ջղայնացնի, այսինքն երբ որ տեղաշարի մեջ պարկում ես, շատ չես զգում այդ խոնավությունը, բայց այնքան է, որ շնչառությունը բացվի, մի քիչ քեզ լավ զգաս, եւ ճնշումը չբարձրանա։ Նորման հարցնում եմ, շատ սիրելի Հայկ, դուք հայտնի եք կանանց մարմնավորելու ձեր բացառիկ տաղանդով, որտեղից է գալիս կանացի հոգեբանության և վայրկի այդչափ նրբանակարգ ըմբռնումը։ Դուք անձամբ ինչպիսի կնոջ եք նախընտրում, կամ այլ խոսքով ո՞րն է կնոջ ձեր իդեալը, և ինչպես եք վերաբերվում ներկայիս երիտասարդ աշխատողների վարակին, հակվածին ու պահվածքին։ Շնորհակալություն։ Չէի ասի առաջին հերթին, որ բացառիկ տաղանդ, նորից եմ ասում, ոչ թե ուղղակի շինցու համեստություն եմ անում, իրոք ընդհանրապես շատ հետաքրքիր օրինակ մկոր, օրինակ մկոր մի քանի հատ կինա խաղացել, որի համար ես գժվում եմ շատ ծիծաղալու է, իսկ այդպես շատ լավ ստացվել։ Որտեղից է գալիս դա, ինձ թվում է դա միշտ հավաքական կերպարներ են,
կյանքում, երբ որ տեսնում ես մարդկանց, ենթագիտակցության մեջ, թե կանանց և թե տղամարդկանց, կարելի ասեմ նույնը և տղամարդկանց կերպարների մասին, ենթագիտակցության մեջ դա նստում է. Դու անգամ պետք չի ունենես, օրինակ ես մի կնոջ տեսնում, ասում եմ, այ անպայման հիշեմ իրա նման խաղը։ Չէ, եթե դու տեսնում ես այդ պահին կնոջը, թեկուզ կամ տղամարդ ու ինչ-որ մի կերպար, դա ենթագիտակցության մեջ նստում է, և երբ որ նմանատիպ ինչ-որ սիտուացիա է լինում, որ պետք է այս ենձ են դրել, բանը, որտեղ կանգարանք, հա, երբ որ տեսնում ես, եթե կանանց մասնը խոսք, եթե հենց կնոջ կերպարի մասին խոսենք, եթե տեսնում ես մի կնոջ, մեր գրասենյակ ունը նկարում է, իստ արտարոց ձայների վրա պետք չի ուշադրություն դարձնել, այստեղ ստեղծագործական մտնելորդը դիմում, կարող են անորմալ ձայներ կան, այնպես որ չզարմանալ։ Տեսնում ես կերպարը և երբ որ ինչ-որ մի նկարանում են լինում կամ պատրաստում ես ինչ-որ մի տեղ խաղալու, ինքնաբերաբար ոնց որ ենթագիտակցության մեջից այդ կերպարը դուրս է պրծնում, և այսինքն այդ սիտուացիան դու ասում ես, որ այն հետաքրքիր կներ այսպես մի կերպար, և դա ստացվում է երևի ինքնաբերաբար։ Չնայած մինչև դա դու պարտվում ոնց որ դա նստացնում ես ինքնագիտակցության մեջ։ Եվ հաճախ կարող է լինել ոչ թե մի կնոջ կերպար, կարող է լինել մի քանի կանանց կերպարի միքս, այսպես ասեմ, որը ամեն մեկից վերցրած իր հետաքրքիր մի մասը, մի բան։ Իսկ ընդհանրապես դերերին պատրաստելուց, ասենք շատ տարբեր տեխնիկաներ կան ստանցիտաս ու եւ այլն, եւ այնտեղ շատ բաներ օգտագործում ես պրակտիկայում։ Ես ճիշտ ասած, ասես կարող եմ պատասխանել այդ հարցին, չեմ ասի, որ մի ինչ-որ մի սխեմայով եմ պատրաստում դերին։ Չկա, ես տարբեր դերին տարբեր սխեմաներով մոտենում, այսինքն մի դերին այդպես ասում այս սիտուացիան այս մի կերպարը կարող է սազի, երկրորդ դերին դա լինում է ինքնաբերաբար, երրորդը կարող է լինի ես ասեմ մի րոպե, ինձ միջև չտաք այդ կերպարի շոերը, հագուստը, կոշիկները, ես չեմ հասկանում ինքով, հա տվեք ինձ, մազերս եկեք անենք այդպես, ինձ մեր նայեմ ինձ ու պատկերացնեմ ինքով, այսինքն դա լրիվ տարբեր մոտեցումներ են, ու անընդհատ փոփոխում եմ, որպեսի եթե ինստրում է հենց մոտեցումն է, որ փոխես կերպարը ստեղծելու, նաև կերպարները ավելի հետաքրքիր կլինեն և իրար չեն նմանվի։ Սիրելի Հայկ, ասում են, թե մարդու դիտած առաջին ֆիլմը առաջին սիրո նման անմոռաց է։ Ասացեք, խնդրեմ, դուք հիշում եք, որ ֆիլմն եք կամ մուլտիկն եք տեսել առաջինը ձեր կյանքում։ Եվ ևս մեկ հարց, խնդրում եմ ասացեք, ով է ձեր սիրած դերասանը և դերասանուհին, դուք անձամբ հետ կցանկանայիք խաղալ կինոյի աստղերից։ Չեմ կարծում, որ կհիշեի առաջին ֆիլմը, որը ես տեսել եմ, որովհետև, ինչպես գիտեք, հիշողությունը, ինչքան գնում ես հետ դեպի մանկություն, սկսում է աղավաղվել և ինչ-որ ընկնել մշուշի մեջ, կարող ես անգամ խառնել տարեթվել, քեզ թվա թե ամենաառաջին տեսած ֆիլմը ընդհանրապես ինչ-որ մի ֆիլմ է, բայց բազի, որ դա շատ ավելի ուշ ես տեսել, քան մի ֆիլմ, որը մի քիչ քեզ տպավորել է, որ ավելի ուշ ես տեսել կամ շուտ։ Դրա համար չեմ կարող ասել, որն է, համենայն դեպս ես հիշում եմ իմ մանկության ժամանակ ուրբաթ երեկո այդպիսի հաղորդում կար, դա կոչվում էր հանդիպում, եթե դու չեք հիշի։ Երևի, որովհետև դուք ավելի երիտասարդ եք, կար հանդիպում, ուրբաթ երեկո էր, ժամը 10-ի կողմերն է սկսում և այդ ժամանակ ցույց էին տալիս Արտասամանյան ֆիլմեր, մեծամասամբ ֆրանսիական և կինոկատակերգություններ և դրամաներ տարբեր։ Եվ ես հիշում որ պարտադիր ամեն ուրբաթ մենք ամբողջ ընտանիքով, կարելի ասել, չնայած մերոնք ասում են ուշ արեք գնանք քնի, մյուս օրը դասի ես և այլն, ես մի ձև համոզում էի, երևի լացում էի չինը, ինչ ամեն ժամը որ մնա և նաև ֆիլմերը, շատ լավ եմ հիշում այդ մանկության ֆիլմերից Ֆանտոմասը, շատ լավ եմ հիշում մի ֆիլմ կար Պուարոյի մասին, չեմ հիշի ֆիլմի անունը, բայց հիշում այդ ֆիլմը լավ, համենայն դեպս այդ մանկությունից այդ ֆիլմերն են, և այդ ժամանակ, քանի որ սովետական միության ժամանակը շրջաններ, իհարկե ամբողջ ֆիլմը չէր կարելի ցույց տալ, որովհետև ինչ-որ օրենքներ կար, եթե գիտեք, այնտեղ միշտ գրում էին հատվածներ կինոֆիլմից, և ընդամենը տիտրերը
դեմից եւ վերցի կտրումեն եւ դառնում են հատվածներ կինոֆիլմից մնացած է երևակայության աշխին եւ մնացած է ստացվում ամբողջ ֆիլմը տեսնում ես սուղակի տիտրերը դեմի եւ վերջի չես տեսնում որը մեզ ընդհանրապես պետք է չի դուրի չու մեկն այն այդ տիտրերը այսօր եւ որ ֆիլմը վերջանում են ամիջ վերջ նայում է այդ դնասով էր այդ լուսավորը օգնական այնպես որ այնպես որ դրանք են ֆիլմերը իսկ եւ երկրորդ հարց կա այնտեղ որ դերասանին եմ սիրում դերասանուն ու մենք ուզենայի խաղալ ասեմ որ տաղանդավոր դերասաններ եւ դերասաններ այնքան շատ են եւ երևի թե բոլորի հետ ուզենայի խաղալ այդ մեծության դերասանների հետ մեծ հաճույքով սիրված դերասաններ որ ասեմ քիչ ինչու մի քանի հոգի չեն որովհետեւ իսկական շատ-շատ են լավերը եւ եւ մեզ մոտ այսինքն եւ Հայաստանում եղել են լավ դերասաններ եւ կան եւ Ռուսաստանում անշուշտ եւ անգլիացիներն են շատ լավ դերասաններ ու բնականաբար ամերիկացիները որոնք կարելի ասել հավաքական կերպարներ են համարյա ամբողջ աշխարհից միևնույն է գնում են հոլիվուդյան ֆիլմերում նկարվում են կան նաեւ ամերիկան ծնված եւ մեծացած չգիտեմ ում ասեմ Եթե սկսեմ ասել, ինձ թվում է շաբլոն անուններ կլինեն, բայց ինչքան է շաբլոնը լավ է։ Շատ լավ։ Գրիշան հարցնում է. Հայր ջան, ու դպրոցում ո՞նց է սովորել, իսկ Վարդի Թամուրի ինչ գնահատական է ստացել։ Դպրոցում ասեմ որ բավականին լավ եմ սովորել։ Առաջի դասը եւ առաջի սկզբնական դասանները եւ արդեն վերջի, երբ որ արդեն կայանում ես ինչ որ մասնագիտական ձերբերումներն ես չէ արդեն կողնորոշում ես մաթեմատիկայի ես ունեմ մաթեմատիկայի շատ սիրում ֆիզիկան շատ ուժեղ է այդ առարկաներից եւ բոլոր առարկաներն էլ լավ սովորում էի վարքի համար եղել են խնդիրներ ինձ մոտ չեմ կարող բացատրել ինչու էլի եթե համար չէ այդքան սովորելուց հետո ինչ-որ ինձ կթափվելու մի միջոց էր դե հետո վերջո այդ ժամանակ փոքր էր, չարությունը դա նորմալի մեջ էր մտնում, իհարկե չափի մեջ։ Սովորություն կա, որ երբեմն դպրոցը ավարտելուց հետո այցելում եմ դպրոց, վերջին անգամ այդպես այցելել։ Ճիշտ ասած, շատ վաղուց կամ երևի մոտակա տարիներ չեմ այցելել, ճիշտը որ ասեմ, երևի նորից ժամանակի սովորության պատճառով։ Ելենան հարցնում է. Ուզում եմ իմանալ Կարգի սերիալի նոր եթերաշրջան երբերից է սկսվելու։ Կարգի սերիալի անպայման մենք այժմ աշխատում ենք մի ֆիլմի վրա, գերեզմանական լիամետրաժ կատակերգություն է, որը լինելու է նոյեմբերին կինոթատրոններում։ Ուղղակի համատեղել անհնար, որովհետև եւ նա եւ սերիալը եւ բնականաբար գերեզմանական ֆիլմը բոլոր ուժերը տանում է։ Կվերջացնենք աշխատանքները ֆիլմի վրա, միանգամից կսկսենք նկարանել սերիալը եւ այս տարի, այսինքն 2011 թվականին, մինչեւ տարվա վերջ, պարտադիր նաեւ եւս անպայման եթերում կլինի կարելի է 28 տարվան կտեսնի։ Անպայման, հա։ Մենք դեռ կխոսենք ֆիլմի մասին, որ նկարանում, բայց քիչ ուշ, դա շատ լավ։ Հասմիկը հարցնում է. Ողջույն, հայք, այսքան տարիներ դուք աշխատում եք Մկոյի հետ համատեղ։ Կուզենայի իմանալ կամ մի նախագիծ առանց Մկոյի։ Պատկերացնում եք ձեզ առանց միմյանց։ Երբևիցե փորձել եք։ Երբևիցե փորձել ենք, եւ ես եւ Մկոն տարբեր նախագծերում եղել ենք, որտեղ մենք մենակ ենք եղել։ Կար կոմերցիոն ներկայացում այդպիսի հետաքրքիր նախագիծ, որտեղ ես վարող էի հանդիսանում։ Շատ հետաքրքիր թոք շոու էր եւ Հայաստանի առաջին թոք շոուն էր, դա կոմերցիոն տոքշոն շատ հետաքրքիր բաներ, ուղղակի ինքը շատ երկար չգնաց, որովհետև այդ ժամանակ մի քիչ քաղաքական հարցեր առաջացան Հայաստանում եւ այլն, այդ պատճառով այդ տոքշոն փակվեց, ոչ թե քաղաքական հարցերը ազդեցին, հա, տոքշոյի վրա, այլ ուղղակի ֆինանսական, քանի որ խառնուեց երկրում վիճակը, ֆինանսավորումը կտրվեց եւ այդ պիսոպագիցին, քանի որ շատ բավականին թանկ շոու էր այն ժամանակի համար եւ սկիզբներ էր, այսինքն մենք դրեցինք մի կարելի ասել ինչ-որ մի որակի, հա, մի որակի չափանիշ, որը արդեն գումար էր պահանջում եւ չենք կարող
ֆինանսավորման կտրվելուց հետո շարունակել, որովհետև որակը պետք է իջեցնենք, որոշեցինք parking-ը ավելել, քան որակի անկում ապրի հաղորդումը։ Հա, մկոնդել է իհարկե հանդես եկել մենակով, բայց ճիշտն ասած, եւ ինձ եւ մկոյին եւ թվում է եւ համարյա թե համոզված ենք, որ իրար հետ մեզ մոտ շատ լավ է ստացվում։ Այսինքն մեկս մյուսից լրացնում ենք, եւ ինձ թվում է ժողովն է դա տենում եւ գնահատում։ Նշում եմ, Ջի անունով օգտատերը ստեղ հարց կար, Հայկ, որտեղից ես ծանոթացել Մկոյի հետ։ Մկոյին ծանոթացել ենք Կավերի ժամանակ։ Մկոն ներկայացնում էր Գյումրի պոլիտեխնիկի թիմը, ես ներկայացնում Երևանի պոլիտեխնիկի թիմը, այն ժամանակ արդեն էլ չեմ հիշում, պոլիտեխնիկը ճարտարագիտական համալսարան էր վերանվանվել, եւ այ մենք անգամ իրար հետ խաղացել ենք, այսինքն իրար հետ։ Այնուհետև արդեն այդ տարի երբ խաղալեմ ավարտվեցին, հավաքվեց հավաքական Հայաստանի, եւ արդեն մենք միասին միթենի մեջ գնացինք մասնակցելու Ռուսաստանի տարբեր քաղաքներում, տարբեր լիգաներում, Կավայնի մրցաշարներին, եւ բնականաբար այդտեղից սկսեց բերընկերությունը, այնուհետեւ արդեն համագործեցինք նաեւ որպես գործընկերներ, այսինքն։ Այստեղ Կարենը ստամենային եւ Ռուսաստանից գրում են ռուսերենով, ես թարգմանում եմ. Ինչու այժմ չենք խաղում մեծ Կավեն ճակերտների մեջ մեծ եւ նկատվում ենք բարձրագույն լիգա։ Այո, ինչն է պակասում հումորը, փորձը, եթե հարցն է ասում, թե ինչու այդ կամ թիմ չկա, օրինակ Ռուսաստանում, հա, կամ ռուսական բարձրագույն լիգայում, պատասխանը երկու պատասխան կա, որ այսինքն երկու պատճառ, ոչ թե երկու պատասխան, առաջին պատճառը դա ինձ կարծիքով դա ռուսերի լեզվի իմացության խնդիրն է, որովհետև որը ինչ-որտեղ բնական է, այսինքն այս արդեն նոր սերունդը ռուսերեն լեզվից շատ ավելի թույլ է, քանի որ արդեն ծնված ժամանակ, այնպես կարելի ասել, դեպուզ և դպրոցական տարիներին շատ քիչ են սովորել ռուսերեն, ինչ որ տեսել են, լսել են հեռուստատեսությամբ, բայց դա բավարար չէ, որպեսի հումոր մտածես, այնուհետև կարողանաս այդ հումորը ներկայացնել ռուսերեն լեզվով։ Դա առաջինն է, եւ երկրորդը չգիտեմ, նաեւ Կավենի դպրոցը, որ ինքնստինքյան քանդվեց հայկական, նաեւ չկան մարդիկ, որոնք պետք է աջակցեն այդ թիմերը, հա, որովհետեւ սերնդեսերն դալիս էր, կար Երմի, Կավենի թիմը, որոնք առաջինը սկսեցին, կարելի ասել տենց այդ Կավենի շարժումը, չնայած մինչև Երմին էր կար թիմ հայկական, Երնջակյանից թիմը ավելի ավակ սերունդը ոնց որ, տենց սերունդերով կարելի ասել, այնուհետև եկան նոր հայերը, այնուհետև կար մեր թիմը, Արմյանսկի պրոյեկտ, բայց ոնց որ ամեն մի սերունդը մյուս սերունդին եւ դիտելիք էր տալիս, եւ փորձեր փոխանցում, հա, եւ եկավ մի պահ, որ քանի որ ոնց որ մյուս սերունդը չեկավ, այդ սերունդից մինչև մի որոշ ժամանակ անցավ, մի 2-3-4 տարի, արդեն սկսեց, ոչ մեկ չսկսեց վարել Կավենով, ինքնստինքյան, եթե անգամ լիներ հիմա շնորհալի երեխաներ, տղաներ, աղջիկներ, չգիտեմ, որոնք լավ ռուսերեն գիտեն, բայց հենց պետք է սովորեցնել, թե այս հումորը սենց են գրում, այս հումորը սենց են անում, սա սենց են ասում, բեմային եւ այլն եւ այլն, այսինքն այդ ամեն ինչը մարդիկ են պետք որոնք զբաղվեն, բայց այդ մարդիկ չկան, որովհետեւ բոլորը, հա, Երմիի տղաները իրանց գործերով են զբաղված, նոր հայերը, իրանց գործերով, մենք մեր գործերով, այսինքն չկա այն մարդը, որը կարող է սերունդ աճացնել։ Կավենի թիմերը ընդհանրապես երբ որ ներկայան են, դա ավելի շատ ինքնահաստատման սենց ինքնանպատակ է, թե նաև ֆինանսական կամ շուրջ ապագայում նաև կարիերայի համար դիտանի գործ։ Համենայն դեպս մենք որ խաղում ենք Կավեն, մենք չենք մտածում ապագայի մասին, ու ինչ չիտը որ որևից է մեկ էր մտածում, Շարմի տղաները կամ նոր հայրի տղաները, այլ ժամանակ որ խաղում ես Կավեն, միակ նպատակը որ մի ինչու հետաքրքիր բան ստեղծես, ծիծաղացնես բոլորին, եւ ինչ որտեղ նաեւ Հայաստանը ներկայացնես լավ կերպով, ասենց ասեմ ԱՊՀ երկրներ, որտեղ Կավենը դա ԱՊՀ երկրների խաղ է, որը ինչ-որ ընդհանրենք
արևմուտ կունգա, դա ինչ-որ մի բան իրենց ներկայացնել, բայց ապայն բավական մեծ տարածք է, և եթե Հայաստանը կարողանում ենս այնտեղ լավ ներկայացնել, դա մեծ գործ է։ Այդ երկու-երեք գործոնն է, որ մեզնով և ինձ թվում է մենք բոլորս առաջնորդվում ենք ամենայն դեպս դրանով։ Այսինքն դուք նաև բացի ներկայանալուց նաև մեծ պատասխանության զգացում եք ունեցել։ Շատ մեծ, ավելի մեծ, քան պատկերացնում եք, որովհետև սա այն ասպարեզն է, որ հումոր է, այն ասպարեզն է, որ ոչ միայն հումորն է, դա քո գիտելիքներն են, դա քո մտածելակերպն չի, ամեն ինչ, ոնց որ ազգդ ներկայացնես, սպորտի նման բան է, բայց ըստ ինձ ավելի լայն սպեկտրով։ Օդրին է հարցնում, Հայկ, երբ իրական կյանքում բարկանում եք դարձյալ, ռուսերեն եք խոսում, ինչպես և քաղաքին սերիալում, ինչ լեզվով եք ձեր զայրույթը արտահայտում։ Չէի ասել, որ ռուսերեն եմ խոսում այս ժամանակ, չնայած ռուսերենս, այսինքն ռուսերեն լեզուն շատ եմ օգտագործում առօրյայում, երևի այն պատճառով, որ ընկերներ ունեմ, որոնք ռուսերեն խոսում, նաև մեր տանեին խոսում կես ռուսերեն, կես հայերեն, այդ պատճառով ռուսերենը չեմ ասում, որ 50%-ով հա, ոնց որ կա իմ կյանքում, տեղում իմ կյանքում, բայց ամեն դեպս շատ եմ օգտվում այդ մեթոդով։ Ռուսական կրթություն ունեք, չէ՞։ Մինչև վերջ չէ, 7-10 ռուսական կրթություն եմ ունեցել և 8-9-10 վերջ 3 տարին հայկական կրթություն եմ ձեռք բերել, արդեն սկսել եմ հայերենը սովորել, ինչը ինձ օգնել է շատ ավելի շատ, ոնց որ հայերենս մի քիչ ավելի շատ զարգանա, որովհետև եթե 10 տարի սովորում ես ռուսերեն, շատ ավելի դժվար է հետագայում, թեկուզ տերմինալոգիայի ասպարեզում, ուղղակի չես իմանում բառեր, ես մաթեմատիկայից, ֆիզիկայից կարող ասել, յուրաքանչյուրից ու քիմիայից և այլ կենսաբանությունից, այսինքն բառերը շատ տարբեր են և ուղղակի չես կարողանա առօրյայում իմանաս, որ ենթադրենք տրապեցիան, դա սեղանն է, կամ սեղանը, դա տրապեցիան, երբեք շատ տարբեր են։ Շատ եք, Լալա անունով օգտատերը հարցնում է, ես LA-ից եմ, Լոս Անջելեսից ստանալի, և գիտեմ, որ հաճախ եք լինում այստեղ և կցանկանայի իմանալ ձեր կարծիքը այստեղի հայերի մասին։ Այդ նույն հարցն է, ոնց որ ասեք, կուզնամ իմանալ ձեր կարծիքը Երևանի հայերի մասին։ Տարբեր հայեր կան, տարբեր մարդիկ, տարբեր բնավորություններ, տարբեր վարքագծեր և այլ, քանի որ եթե ես չեմ սխալվում, LA-ում միլիոնից ավել հայ կա, նշանակում է համարյա Երևանի բնակություն կա, այսինքն բնակություն հայեր կա, բնակություն ավելի մեծ է եղել, ում բնականաբար, նույն հարցը ձեզ կարող եմ տալ, ոնց եք վերաբերվում, ինչ եք Երևանի հայերին տալ։ Ես մի ընկեր ունեմ, ով հաճախ LA-ից գալիս է, ու մի հատ ասաց բան ասեց, ես չեմ օգանում ինչ հիմա, ասեց հիմիկված էլ ու ոնց որ, իրանք էլ հայեր չեն, էլի, այդտեմ ասենց դժվար է ասել, որ իրանք ազգային պատկանությամբ հայ կանան ասեն, ուրիս մանքուն ամերիկացիներ, էլ էլ ասեն, խոսում են անգլերեն, մտածում են անգլերեն, իրանց կյանքը լրիվ անգլերեն, այսինքն իրա մեջ այդ մտավախությունը միգուցե նաև այստեղ կա։ Ես չեմ մտածում, որ Հայաստանում ապրող հայերը ավելի հայրենասեր են, քան LA-ում ապրող հայերը, այսինքն հայրենասեր բառը մի քիչ ճիշտ չեմ օգտագործում, այլ ավելի հայա պաշտպան, այդպես կարող եմ ասել, որովհետև հակառակը, երբ որ դու գտնում ես Հայաստանից դուրս, դու կարող ավելի շատ տեղ տաս, թեկուզ հայկական ինչ-որ, ինչ ասեմ, հայկական ամեն ինչին էլ, ինչ վերաբերում է Հայաստանին, դա կարող է լինել ավանդույթներ, դա կարող է հենց լինել լեզուն, դա կարող է լինել մշակույթ և այլ և այլ, այստեղ գտնվել դու ուղղակի դրա մեջ ես, բայց դա ինչ նշանակում, որ դու ցկտում ես դրան, դա ուղղակի դու միացնես հեռուստացույցը, այնտեղ հայերեն լեզու է, դուրս ես գալի հայերեն ես խոսում, և եթե ինչ-որ մի տեղ հաճախում ես թատրոն, թեկուզ կինո, դա այնտեղ ինչ-որ հայկական արտադրանքի մշակույթային ինչ-որ մի, այսպես ասեմ, ստեղծագործական մի արտադրանք է, եթե կարելի այդպես անվանել։ Իսկ Ամերիկայում դու պետք է ստիպես քեզ, որ դա անես, որովհետև ամենտեղ ամերիկյան արտադրանք է
եւ մշակ միտային դեպքերս ստեղծագործում, որպես կը ստիպես որ գնաս ինչ-որ հատուկ հայկական դպրոցներ կամ չէտենց գիրատնորը, չէ՞ դպրոցներ կամ ստիպես գնաս որ հայտնենց ինչ-որ մի խումբ եկել, գնաս այդ խումբը տեսնես ինչ ներկայացում են եւ այլն եւ այլն։ Եվ դրա համար եմ ասում, այնտեղ ինձ թվում է ավելի շատ են դրան ձգտում, քան այստեղ, եթե ստեղ միակնից հանես է կամ ինչ ու ամեն ինչ հանգեն լինի, ոչ մեկ չէ գնա հայկականալու, այս ինձ կարող եմ ասել, այնպես որ չէի ասել։ Շատ լավ, նույն են ասում է, ինչ սկզբունքով եք ընտրում ձեր հաղորդումների դերասանների։ Մեր հաղորդումների, այսինքն և կարգին հաղորդման մասին է խոսքը և կարգին սերիալի, ինչպես են կտրում, իսկ այնպես ինչպես ամբողջ աշխարհում, դերը պետք է սազի այդ դերասանին կամ դերասանին, պետք է դերասանին կամ դերասանին կարողանա լիարժեք խաղալ Նայած դերասան, նայած եթե ինքը ցանկություն ունի ներկուստ, որ համագործակցի քո հետ, բեմում կամ կադրում, բնականաբար ես կոնտակտի գնում եմ, եթե զգում եմ, որ ինքը մի քիչ փակ է, ես փորձում եմ բացել, եթե չստացվի դժվար է, բայց պետք է անել, ու ամեն դեպս դա պետք է քողարկես։ Դու շատ հաճախ նվագում ես քո մանավորված կերպաները, այդպիսին են, դու ինքդ երաժշտական կրթություն ունես։ Ոչ, լրիվ, ես ճիշտ ասած իհարկե գնացել եմ երաժշտական դպրոց, ուղղակի չեմ ավարտել, որովհետև հայրս լինելով երաժիշտ, երբ որ տեսավ, որ ես նորմալ չեմ պարապում, ինքը ինձ դուրս հանեց դպրոցից, ինքը շատ խիստ կերպով մոտեցավ, ասեց, եթե դու պարապելու ես, պարապելես, եթե չես պարապելու, այդ տասատույն ժամանակը մի ծավս։ Եվ հենց ես չհասցրեցի պատասխանեմ, արդեն դու արդեն տպվեցի դուրս էի։ Շատ է, Դերենիկը հարցում են, դու քեզ անշուշտ գտել ես կոմեդիայի ժանրում, որը ամենաբարձրից մեկն է, երազել ես կամ պատկերացնում ես քեզ որևէ ուրիշ ժանրի։ Ինչ, չգիտեմ ոնց ասեմ, դա երազել եմ թե, բայց ցանկացել եմ իհարկե, եւ ցանկացել եմ եւ միգուցե եւ պատկերացնում, չնայած շատ դժվար է դա, եւ անգամ ոչ թե դժվար է ինձ համար անձամբ, որովհետեւ ես մտածում եմ, որ համենայն դեպս ես այդպես եմ մտածում, որ կարող եմ դա անել, բայց շատ ավելի դժվար է դա հանդիսատեսի համար, շատ ավելի դժվար է մարդուն տեսնել, որը միշտ քեզ ծիծաղացնում է, լուրջ բան խաղալուց, ու իրականում դա հասկանալի է, ես անձամբ ինքս էլ եթե մի դերասանին տեսնում կոմեդի ժանրում, մեկ էլ իրեն տեսնես ինչ-որ լուրջ, հա, ինչ-որ դրամատիկ տեղ խաղալուց, շատ դժվար է քո մեջ կոտրել այդ կարծրատիպը, որ այս մարդը լուրջ բան ասում, այդ պետք է, ինչ ասեմ, տվյալ դերասանը կատարյալ պետք է անի իր գործը, կատարել խաղա, կատարել այդ պահը խաղա, որ դու արդեն մոռանաս այդ պահին, որ ինքը կոմեդիի ժանրում էր, արդեն ուղղակի իրան ընդունես որպես այս ոչի դերասան, այդ շատ դժվար է, որպես դերասան ասեմ, շատ դժվար է։ Երբ դու հեռուստացույցի այս կողմում ես, որպես հեռուստադիտող ինչ հաղորդումներ ես դիտում, ընդհանրապես քեզ դուր գալիս է հայերական հեռուստատեսությունը։ Հայերական հեռուստատեսությունը, կան հաղորդումներ, որ այո, շատ քիչ, պատճառը նրա մեջ է ոչ թե որ լավ կամ վատ են անում, այլ պատճառը նրա մեջ է, որ չեն ուզում լավ անել, այսինքն ի սկզբանե այդ հաղորդումները արվում են այնպես, որ չեն կարող լինել լավ, այ ենթադրենք, եթե հեռուստատեսության գնում է սերիալ, որը եթե հեռարձակվում շաբաթը 5 անգամ,
եւ ամեն շաբաթ շառնակ ամի տարի դա նշանակում է որ այդ մարդիկ ամեն օր նկարում են մի բան որը այդ օրը ցույց են տալիս մոնտաժում են եւ ցույց են տալիս գրում նկարում մոնտաժում ցույց տալիս գրում նկարում խաղում այսինքն պոդքասթը չէ ինչ են միշտ երկարացում այդ ցիկլը անհնար է ըստ ինձ եւ ինձ թվում է ոչ թե ըստ ինձ այլ աշխարհում այդպիսի պրակտիկա չկա նկատում եմ զարգացած աշխարհում որտեղ որ հեշտատեսությունը կայացած է այդպիսի պրակտիկա չկա որ ամեն օր եթե հրացակվի սերիալ հա ֆիլմատիկ մի բան շարունակական ֆիլմ դա բնականաբար մի անգամից ազդում է որակի վրա եւ սցենարի եւ դերասանների խաղի եւ նկարահանման եւ մոնտաժի ամեն ինչի վրա իսկ սկզբանը այսինքն ոնց որ դու իմանաս որ դու տալու ես ցածրակ ապրանք եւ վերջ ընդամենը ոնց որ մենք հիմա ինտերվյու ենք հա դուք ինձ այնտեղ ինտերվյու եք վերցնում ո՞ր պատկերս եք դուք այսօր 20 հոգուց ինտերվյու վերցնեք հարցերը կլինեն կիսատ խառնված մենքի հարցը մյուսին կտայի չէիք հասցնի պատասխանես չպատասխանես կարող չի եւ այլ եթե կտայիք եւ այդ ամենը կլիներ շատ անորակ իսկ մեր բոլոր առողջությունները համարյա դու այսօր սիրալին են շատ մոնդայիկ բոլոր սիրալները իսկ սկզբանե ոնց որ sense թողոշ մասնի ու իրանք պետք է լինեն անորակ որտեւ շաբաթը 5 անգամ չեմ պատկերացնում հենց չեմ ասում գումարներ բնականաբար դրանց մոտ գումարները շատ են իսկ եւ այդպիսի գումարներ չկա բայց գոնե կարելի է գոնե ժամանակի հաշվի որակավորել այսինքն մի քիչ սցենարիստին թողել որ շնչի ինքը մի քիչ ավելի հետաքրքիր լավ բան մտածի ռեժիսորին թողել շնչի որ ինքը կարողանա հասկանա սցենարիստին ինչ է իրանտրել պատկերացնի մի քիչ աշխատի դերասանների հետ ես ձեզ ասեմ որ այսօր սերիալներում աշխատանք դերասանի հետ գործի չունի եկավ դերասանը ռեժիսորը կործրել է իմաստը ռեժիսորը իրականում ինչի համար ոչ թե որ կադրը դնի հա ոչ թե աշխատում այլ որ նա աշխատի դերասանի հետ ընդհանուր պատկերացնի այդ ֆիլմը իրենց ինչա ներկայացնում իսկ բոլորին հավաքին շուտ կադրը պետք է դնի օպերատորը եւ այդ բանը եւ այլն մեզ մոտ դա կորել է շատ անգամ շատ այդ սերիալներում ռեժիսոր չկա որ դա իմաստն գործի ինքը չի հասցնի դերասանին ասի չէ գիտես ինչ կա այս բանը մի հատ է խաղնա ու այս ձեւով խաղա Եթե ինքը դից բայց այնտեղ եթե կթռնի, եթե չի գնա եւ վերջ։ Այդ ինչի կապված է այդ բաների հետ, էլի, այս ինչպես է վերաբերվում մեր հերոստատեսը։ Իսկ այն հավական հաղորդումներ նորից եմ ասում, շատ քիչ, որոնք լավ որակ են։ Եվ բնականաբար, եթե ժամանակին չեմ ունենում, քիչ եմ նայում հերոստատեսություն, ապրում հայկական հերոստատեսությունն այն, որպեսզի տեղը լինի ինչ է կատարվում։ այն ճողություններ կան եւ այն ինչ ֆարմեր կան եւ ինչ նվաճումներ իհարկե մի ոնց 50-50% նրան մեր հերոստատեսությունը 50%-ն արտասահմանում արված գործերը որ տերապին են ուրա հասել աշխարհը ուրա գնում դա շատ պետք է անպայման պարտադիր այդքան ու կարող ասել որ շատ ենք ընկել այդ մի բան կարող եմ ասել քանի տարի Ինչ թվում է անվերջություն է դա, այս տարիով հա, որտեղ ուղղությունը, գիտեք, եթե դու կարողանում ես չափել տարիները, այն ժամանակ դա ճիշտ ուղղության վրա է։ Հիմա մենք սխալ ուղղության վրա ենք։ Չնայած պրոգրես կա։ Ինքերի սխալ ուղղության վրա դու պրոգրես կա, եթե չես համատի, ենթադրենք ինչ-որ 10 տարի առաջ, 20 տարի առաջ ինչ կար։ Բայց ուղղությունը ոնց ասեմ, եթե մենք պիտի A-ից B-ի գնանք, մենք C-ից գետով ենք գնում, էլի։ Իսկ այդքան ժամանակ մենք կորցնել ենք, մենք միշտ ասենք C, դա դա C-ից պիտի B-ի դասնի։ Իսկ այդ բաղակային մեր ժամանակը։ Մարդն ասում է, բոլորը բողոքում են բաթ եղանակից, բայց ոչ մեկ չի անում մի բան, որ այդ բացարին արդյունավետ այդ process-ը։ Դա միգուցե։ Չնայած մենք փորձում ենք անել, չգիտեմ, մենք օրինակ մեր հաղորդումը, կարգին հաղորդումը շատ հատը մեկ էր հեռացակում։ Իհարկե հերոստատեսությունը ուզում է որ ավել լիներ, որտեղ հետաքրքիր լավ, մենք իհարկե ասենք, եթե ավել լինի, դա այդքան հետաքրքիր չի, այդքան լավ չի։ Եվ հարկաստուն իրանք ընդունում ենք մեր ասածը եւ մենք այդ որակապում ենք։ Կարգի սերիալը, որը դա ինքը իրանով սերիալ չի, դա sitcom ոչ նա, անունը մենք դրենք սերիալ, այս կնա չակերտավոր անունը սերիալ է, բայց դա ընդամենը պատմություն է իրար հետ կապ չունեցող, միայն պերսոնաժներն են նույնը, հա, բայց սերիալն ամեն սերիալ ունի իր պատմությունը, որը սկսում է եւ վերջանում է հենց այդ սերիալ։ Դա երկու անգամ ենք անում շաբաթական, որը ես ձեզ ասեմ նորից,
եթե լիներ շաբաթը 1 անգամ, շատերին որակով կլիներ։ Շաբաթը 2-սային մինիմալ է, որ մենք կարողացանք անել ուղղակի ելնելով ֆինանսական կողմից։ Այսինքն եթե կա շաբաթը 5 անգամ հաղորդումներ, ապա բեր հովանավոր շաբաթը 2 անգամվա արտադրանքի համար շատ ավելի դժվար է, այսինքն դու 2.5 անգամ քիչ ես տալի գովաստ այդ մարդուն, ուղղակի այդ մարդուն ասում է, որ ինքը գիտե չի կարողակով։ Պարզապես կան մարդիկ, որոնք մեր կողքին են, հասկանում են եւ ֆինանսավորում են որակյալը։ Հայկ, հիմա ներկայումս նկարանում եք մի նախագծում, որ կոչվում է Ալաբարանիցա, ավելի մանրամասն նկարագրենք։ Ալաբարանիցա, դա ուրեմն լիամետրաժ կատակերգություն է, որտեղ գլխավոր հերոսների մարմնավորում ենք ես եւ Մկոն։ Շատ հետաքրքիր սյուժե, շատ հետաքրքիր սցենար է, մոտ 2 տարի է ինչ աշխատում ենք այս նախագծի վրա։ Սցենարն է գրվում, ու բնականաբար արդեն պատրաստ է օտել նկարաման փուլը, ավարտվում է, մտնում ենք post-production, անգլերեն բառը, որը նշանակում է արդեն հետարտադրական այդ փուլը, որ մոնտաժ, ինչ գիտեմ, ձայնավորում, երաժշտություն եւ այլն եւ այլն։ Նկարումների ժամանակ բավականին լավ հաջողություններ ստացանք, այսինքն համարյա այնինչ, որ պլանավորում ենք, այդ էլ արեցինք։ Ինչ է իրենց ներկայացնում ֆիլմը, որ բացի նաեւ որ դա յոգտի ծաղալու կատակերգություն է, սա նաեւ ինտերակտիվ ֆիլմ է։ Առաջինը աշխարհում, ինչքան էլ դա զարմանալի չի հնչում, ես էլ ինքս որ ասում, ամեն անգամ ասում, բայց կարող առաջինը չի, բայց ամեն օր ինտերնետում պատմիտը, որ տեսնեմ, առաջինն եք, թե չէ, լոր առաջինն եք։ Ինչ է դա նշանակում, նշանակում է, որ դուք դահլիճը նստած, կինոդահլիճը նստած, կարող եք մասնակցել եւ փոփոխել ֆիլմի ընթացքը։ Սյուժեն այնպես է ձևավորված, որ հերոսները ունեն հեռախոս, բջջային եւ ֆիլմի ընթացքում 3 անգամ 3 տարբեր կետեր ունենanak, բայց ֆիլմի զանգարում են դահլիճ, որպեսի դահլիճից հարցնեն, թե ինչպես նրանք վարվեն։ Մի անգամ նրանք ուղղություն են հարցնում, թե որտեղ պետք է գնան, մյուս անգամ հարցնում են, թե հերոսներից որ մեկը պետք է մնա մեքենայի տակ, այսպես մի դարքին բարել դա։ Երրորդ անգամ հարցնում են, թե որ զուգարանը պետք է մտնեն տղամարդկանց տեղ կանանց, եւ ըստ պատասխանի, այսինքն դու զանգը գալիս է, մեծ ծրագիր է, դուք գրանցում եք, եթե ներս եք, եթե ցանկություն եք մասնակցել այդ ինտերակտիվությանը, դուք ձեր բջջայինով գրանցվում եք։ SMS-ը ուղարկում ինչ-որ մի կարճ համարի, որը կհայտարարվի դահլիճում, համակարգիչը ձեզ գրանցում է ձեր հեռախոսի համարը եւ գեներացիա է առնում այդ ժամանակ զանգ, բնականաբար պատրաստական սկզբունքով գրանցվածներից ինչ-որ մեկին գալիս է զանգ, նա պատասխանում է եւ դա ասում է, դեռ ենք ազախ են գնում թե աճ կամ տղամարդկանց զուգարան են մտնում թե կանանց, ըստ նրա պատասխանի, եթե կինոդիտողը պատասխանում է ենթադրենք տղամարդկանց զուգարան են մտնում, հերոսները գնում մտնում են տղամարդկանց զուգարանը եւ ֆիլմը շարունակվում է այդ կերպով, եթե մտնեն կանանց զուգարանը այլ կերպով։ Պաստորին, եթե դուք գալիս եք դահլիճ, գալիս եք մեր ֆիլմը դիտելու, ընդհանրապես հաց չի, որ այսինքն դուք տեսնեք մի ֆիլմ եւ երկրորդ երրորդ անգամ գալուց դուք կարող տեսնեք տարբեր ֆիլմեր, բայց վերջը իհարկե եւս մեկ անգամ ես արդեն ինտերնետի ժամանակ ասեմ, որ վերջը մենք պահել ենք նույնը, մեզ մոտ happy end է, որը կարելի թարգմանել բարի ավարտ ունի ֆիլմը, դա ուտք են կարել, որ մարդիկ լավ դրամատուրգիան դուրս գան ամենայն դեպս ֆիլմից, չնայած լավ դրամատուրգիան նաև ապահովում են մեր կատակները, որ այնտեղ կան, որոնք ըստ ինձ բավականին հաջող են ստացվել, բայց բացի կատակների մասից նաև այսպես հույս հավատ, որ ամեն ինչ լավ լինելու ու իրոք դա այդպես է։ Ուրեմն դու ասացիր մեքենայի տակ արդեն ես իշեցի ժամանակին այդ գովազ ունենք, որ դու ընկնում ես մեքենայի տակ, ծառայում բտում է իմ լուսավոքի տատիկը, որ նայել էր, դի կապված առ լացում էր միշապար, մինչև որ հաջորդ անգամ կես տեսավ սերան, նոր հանգստացա։ Դա մի քիչ դաժան էր ես համազել, մի քիչ շոկային թերապիա էի նման բաներ։
Հայք, մենք ավարտում ենք մեր հարցազրույցը, վերջում համար պատրաստել ենք հարցերի թեժ տասնյակ, շատ լավ, որեք կտանք, որեք պատասխանիրա։ Որձեն։ Նկարագրիր ինքդ քեզ երեք բառով։ Աշխատասեր, ներվային, բարի։ Կյանքիդ կարգախոսը։ Քո արագներով չնեղացնեմ միշտ։ Ինչ խոս կամ հաղորդագրություն ես փորձում ուղարկել մարդկանց խոհ արվեստի միջոցով։ Փորձում եմ ինձ և բոլորին տանել առաջ։ Ամենալավ խորհուրդը, որ երբևէ լսել ես։ Շատ դժվար է, բայց երևի մի ներվայնացի։ Ինչի համար ես զղջում ամենից շատ։ Դժվար է ասել է, բայց բաներ կա, որոնց համար զղջում եմ։ Լավ դերասանի երեք բաղկացուցիչներն են, եթե այդպես կարելի է ձևավորել դարձյալ։ Ըստ ինձ, հումորի զգացումը, կրթվածությունը, այսինքն տեղեկացված լինելը և իհարկե նրբանկատությունը, կամ ազնվությունը, այսպես ասեմ, երևի ավելի շատ ազնվությունը։ Ինչն ես ասում, ինչ շատ գնահատում մարդկանց մեջ։ Կարող եք կրկնել, բայց ազնվություն։ Ո՞ն է ազնվությունը։ Մի քանի հատ կա, դեռ չեմ կարող ասել, որ մի հատն է։ Ինչպես կցանկանայի, որ քեզ հիշեն։ Որպես ինչ-որ մի բան արած մարդ, օգտակար մի բան։ Շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն, շնորհակալություն ավելի համար, շատ հաճելի էր, չգիտեմ, մի գուցե նորից կհանդիպենք։ Հուսով ենք, ամեն դեպս մեծ բավականություն ստացա։ Նույնպես, շնորհակալություն։